Պարոն Դանիելյան, որը շարունակ ձեզ գիրանցում ամբողջովին այլ դրամատրությամբ էինք տեսնում։ Հիմա կարծես թե այլ ոգով եք անցել պայքարի այս փուլին։ Ինչ է փոխվել։ Պայքարը այդ մի քանի գյուղերից դուրս է եկել, համազգային է դարձել, եւ այսօր տեսնում ենք, որ տարբեր տեղերից մեզ միանում են, ողջունում են այս շարժումը, գրեթե տենց մարդ չկա, որ անտարբեր անցնի, հյուրասիրություններ, մարդկանց ջերմ վերաբերմունք, սրբազանի օրհնությունն է ստանում եւ աստծով, տեսեք, նորից էլի մարդիկ են միանում, սա աննկարագրելի, անբացատրելի մի գործընթացա, որը որ հասնելու էր տրամաբանական ավարտին, մեզ ամեն րոպե ու ամեն վարկյան մարդիկ են միանում տարբեր բնակավայրերից, տարբեր տեղերից, Հայաստանի տարբեր տեղերից, լսելով մեր այսպես ասած կոչը, միանում են մեզ, եւ դա շատ կարեւոր է մեզ համար։ Բոլոր այն մարդիկ, որոնք այս օրերի ընթացքում անընդհատ ասում էին, ինչով կարանք ձեզ օգտակար լինել, ինչով կարանք շարժմանը նպաստել, մեր կոչին լսել են, եւ այսօր հարյուրավոր մարդիկ միացել են, եւ դեռ շատերը կմիանան մեզ, եւ նաեւ օգտվելով առիթից ուզում եմ կոչ անել մեր բոլոր հայրենակիցներին, որպեսզի միանան մեր շարժմանը, որպեսզի կարողանան կասեցնել այն կործանարար ընթացքը, որը ձելադրվում է իշխանությունների կողմից, որը տանում է մեր երկիրը դեպի անդառնալի կորուստների։ Սա մեր վերջին հնարավորությունն է, վերջին, այսպես ասած, վերջին շանսն է մեր։